մոլուցքի մասին էինք խոսում։ Պիտի համեմատեմ այս մոլուցքը խաղամոլների մոլուցքի հետ։ Նույն դիվահարության իրականությունն է, նույն, ոչ մի տարբերություն։ Մարդը կորցնում է եւ այդ կորցրածը իբրև թե վերականգնելու հիմար մտածումներով է բռնկվում եւ ամբողջ ունեցվածքը տալիս։ Այդ մարդկանց պիտի հասկացվի, որ կորուստի զգացողություն մի ունեցեք, մենք գտնվում ենք այնտեղ, որտեղ պիտի գտնվեինք։ Սա Հայաստանի Հանրապետության հողն է։ Մենք այստեղ Տեր ենք, Տերը մենք ենք այս հողի։ Պաշտոնահոսին հետևեք, ամեն ինչ նորմալ է, փառք Տիրոջը։ Ժամը 4-ից են սկսել, բայց դա նշանակություն չունի։ Չեք պատկերացնի այդ սսկվելը ոնց ենք տեսնում, այդ ջարդվելը ոնց ենք տեսնում, ոնց են մեր տղերքը սանձահարում այդ չարությունը, այդ մոլուցքով դիվահարին ոնց են խեղճում, ոնց են խեղճացնում։ Փառք Աստծուն ամեն ինչի համար, մենք շարունակում ենք մեր խաղաղ աղոթքը առավոտյան։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, Եղիցի կանք քո, որպես երկինքս եւ երկրի, սհաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր որպես եւ մենք թողուք մերոց պարտապանած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիքո արքայություն եւ զորություն եւ պարտ, հավիտյանս ամեն։